Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք մեծանուն գրող Վահան Թոթովենցի մեղադրական գործին։ Հայ, ինչու՞ չէ նաև համաշխարհային գրականության այս երախտավորը հին հռովմեական ճանապարհներով եկավ հասավ հայրենիք, որպեսզի սովետների երկրում ստանա ահաբեկչի պիտակ, գնդակահարության ենթարկվի, այդուհանդերձ դառնալով հավերժի ճամփորդ։ Ով էր Թոթովենցը, որն էր նրա մեղքը, նրա անձին վերաբերող ինչ բովանդակության նյութեր էին տասնամյակներ շարունակ պահված գաղտնի թղթապանակում։ Ահա այս հարցերի պատասխաններն ենք փորձելու ստանալ այսօր, ուսումնասիրելով արխիվային փաստաթղթերը, նամակները, հուշագրությունները։ 1936 թվականին հայ գրականության ամենապայծառ դեմքերից մեկը, Վահան Թոթովենցը, գրեց ինքնակենսագրականը գրականագետների ապագա սերնդի համար։ Թոթովենցն իր ինքնատիպ գրականությամբ և ազգանպաստ գործունեությամբ արդեն հասցրել էր արժանանալ գնահատանքի և չէր կարող անտեսվել համայնավարների կողմից։ Կար ժամանակ անց գրողի ինքնակենսագրությունը որպես փաստաթուղթ կցվեց նրա մեղադրական գործին։ Թոթովենցի կյանքում շատ են եղել դժվարությունները։ Գրողը ծնվել էր 1894 թվականին Խարբերդի վիլայեթի Մեզիե քաղաքում։ Մայրս գնում է Գոմ կովը կթելու։ Գնում է և երկար ժամանակ չի վերադառնում։ «Քա, աղջի, հարցն ինչ եղավ»՝ հանկարծ բացականչում է հորաքույրս։ «Գոմ գնաց ու չեկավ»՝ վազում են Գոմ, տեսնում են մորս, կովի մոտ նստած, գրկում մի կապուտաչա երեխա։ Այդ երեխան ես էի։ Կարելի ասել, սկզբնական շրջանում խորհրդային Հայաստանում Վահան Թոթովենցի կյանքը շատ լավ դասավորվեց։ Սկզբնական շրջանում մի տարուց ավելի նա դասավանդեց Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում, աշխատեց իբրև ուսուցիչ, դասավանդեց ֆրանսերեն լեզու, գրականություն, հայոց լեզու, գրականություն, ապա նրան նկատեցին և նա անցավ Երևանի պետական համալսարան, որտեղ դասավանդում էր անգլերեն լեզու, ֆրանսերեն գրականություն և դարձավ ակադեմ քարտուղարը, այսօրվա հասկացությամբ գիտնական քարտուղարը պետական համալսարան։ Վահան Թոթովենցին բաժին էր ընկել գաղթականի ճակատագիր, ապրեց Հունաստանում, Իտալիայում, Ֆրանսիայում և վերջապես Ամերիկայում, Նյու Յորքում էլ նա ստացավ բարձրագույն կրթություն։ Գրողի համար Ամերիկան կարող էր գրական ձիրքի դրսևորման նոր հորիզոններ բացել, սակայն երբ հայրենիք գալու առիթ ընձեռվեց, Թոթովենցը չհապաղեց։ Մինչև 1936 թիվը Վահան Թոթովենցը խորհրդային իրականության մեջ ամենաբեղմնավոր գրողներից մեկն էր։ Գրեց շուրջ 2 տասնյակի հասնող դրամատիկական երկեր, ամբողջացրեց պատմվածքների ժողովածուն, որտեղ դարասկզբին տպագրել էր Ամերիկայում 1908-ին, 1921 թվականին Ամերիկայում տպագրեց իր պատմվածքների ժողովածուն և սրանով, որով ինքը շարունակում էր իհարկե Սփյուռքում ձևավորվող այսպես կոչված կարոտի գրականությունը, և այս իմաստով Վահան Թոթովենցը դառնում է կարոտի գրականության սկզբնավորողը։ ,1936 թվական հուլիսի 20 այդ օրը ստորագրվում է Թոթովենցի ձերբակալության և բնակարանի խուզարկության թույլտվությունը։ Գրողը ձերբակալվում է նույն օրը, միաժամանակ բռնագրավում են Թոթովենցին պատկանող նամակները, գրքերը, նոթատետրերը։ Վահան Թոթովենցին առաջին անգամ հարցաքննում են հուլիսի 21-ին։ Հարցաքննության ժամանակ երբեք առաջին անգամ Անդրկովկաս եկել հարցին, գրողը պատասխանում է. 1915 թվականին կամավորական խմբերի հետ Ամերիկայից Պետրոգրադով եկա Հայաստան։ Արգուտինսկ ու Ջոկատի հետ 1915-ի օգոստոսին գնացինք Վան, մնացինք 1 ամիս, տվեցինք 1 մարդ, որից հետո վերադարձա Թիֆլիս, ուր որպես թարգմանիչ աշխատանքի անցա անգլիական օգնության Լորդ Մերի կոմիտեում։ 1916 թվականին Թիֆլիսում ծանոթացա Զապել Եսայանի հետ։ Նա ինձ ասաց, որ Լևոն Շանթը նյութեր է հավաքում հայկական ջարդերի վերաբերյալ։ Նրա համար նյութեր հայթայթելու նպատակով մեկնեցի Էրզինջան, Երզնկա, ուր մնացի 3 ամիս։ Պարս ու անմեղ պատասխան, սակայն այստեղ հնչած 2 անունները, միայն Զաբել Եսայան և Լևոն Շանթ, արդեն բավարար էին հետաքննիչների համար վճռելու Թոթովենցի ճակատագիրը։
Վահան Թոթովենցի երկրորդ հարցաքննությունը տեղի ունեցավ 1936 թվականի հուլիսի 26-ին։ Հարց. Հայտնի է, որ դուք Ստեփանյանի ղեկավարած հակահեղափոխական նացիոնալիստական խմբի անդամ եք։ Ցուցմունքներ տվեք ձեր գործունեության վերաբերյալ։ Պատասխան. Անձամբ ես այդ խմբի մեջ չեմ եղել։ Ես ոչ մի հակահեղափոխական արտահայտություն թույլ չեմ տվել և ուրիշներից էլ չեմ լսել։ Երրորդ հարցաքննության ժամանակ բարոյական ու ֆիզիկական կեղեքումներից հետո հետաքննիչը հասնում է իր նպատակին և Թոթովենցի անունից շարադրում մեղադրական գործին անհրաժեշտ տվյալներ։ Հարց. Դուք արտահայտվել եք անդրֆեդերացիայի ղեկավարության մասին, հայտնել եք անձամբ ընկեր Բերյային։ Հետաքննությունը ձեզանից պահանջում է անկեղծ ցուցմունքներ։ Պատասխան. Ես որոշեցի անկեղծորեն խոստովանել մեր բոլոր զրույցների մասին։ Հնարավոր է, որ ես շփոթվեմ։ Լրացուցիչ հարցերով դուք ամբողջացրեք հարցաքննությունը։ Թոթովենցի դեմ ուղղված մեղադրանքները ավելի շատ սկսում են խորանալ այս անգլիական հետախուզության հետ կապ ունենալ չունենալու հարցով։ Բնականաբար այդպիսի բան չկար, բայց այնտեղ տարբեր կազմակերպություններ կային, տարբեր կազմակերպություններ էին գործում և Թոթովենցին ամեն կերպ կապում են այդ կազմակերպությունների հետ, որպես հայկական, որպես նրանց գործակալ, որը իբր թե նրանց տեղեկությունները հաղորդել այ մտավորականների մասին, նրանց տրամադրվածությունների մասին, Հայաստանում գյուղատնտեսության վիճակի մասին և այլն։ Սրանք բաներ էին նաև, որոնք առանց հաղորդելու էլ ակնհայտորեն երևում էին, այնպես որ սրանք գաղտնիք չէին։ Թոթովենցը նաիվ չէր, միամիտ չէր, ինչպես նշում են որոշ հետազոտողներ։ Թոթովենցը շատ լավ տեսնում էր հասարակության մեջ ինչ է տեղի ունենում, բայց նվիրվածության աստիճանը իր երկրին և եզերքին այնպիսին էր, որ նա պարզապես չէր կարող ինքն իրեն կերծել, չէր կարող հեռանալ այս երկրից և չէր կարող իր անձի փրկության մասին մտածել։ Այնուհետև Թոթովենցին մեղադրում են անգլիական հետախուզության գործակալ լինելու մեջ։ Սկզբում գրողը վճռականորեն ժխտում է իրեն ուղված մեղադրանքը։ Ֆիզիկական խոշտանգումներից հետո նրա անունից արձանագրում են. Ես որոշեցի խոստովանել 1922-ին Հայաստանի օգնության Լորդ Մերի կոմիտեի ներկայացուցիչ անգլիացի նորկորտի կողմից ես հավաքագրվեցի անգլիական հետախուզության մեջ։ Ես թունդ անգլասեր էի և խորհրդային իշխանության թշնամի։ Գտնում էի, որ Հայաստանը կործանման եզրին է, միակ փրկությունը ԽՍՀՄ-ից անջատումն է և Անգլիայի խնամակալության նապավինելը։ Հարցաքննությունն ավարտվում է հետևյալ խոսքերով. Ոչ մի հատուցում չեմ ստացել, քանզի անգլիական հետախուզության լրտես էի իմ կամքով և իմ հակահեղափոխական սկզբունքներով։ Հետաքննիչը կասկածելով, որ Թոթովենցի այս ցուցմունքներին վերադասները չեն հավատա և գործադրված ֆիզիկական բռնությունն ավելի բացահայտ կլինի, մեղադրալին ստիպել է ստորագրել հարցաքննության արձանագրության բոլոր 7 մեքենագիր էջերի տակ։ Թոթովենցին մեղադրել են այն ժամանակվա քրեական օրենսգրքի 59, 63, 64, 65, 68 հոդվածներով, որոնք բոլորը միավորվելով նորից եմ կրկնում, մի վճռ ունեն, մահապատիժ։ Հարցաքննության վերջին օրը հետաքննիչը Թոթովենցի փոխարեն արձանագրում է հետևյալը. Ես ինձ մեղավոր եմ ճանաչում։ 1933 թվականից գրողների հակահեղափոխական խմբի անդամ եմ։ Որպես հակահեղափոխական խմբի անդամ, գրականության մեջ տարիների ընթացքում տարել եմ վնասարարական աշխատանքներ, արտասահմանյան հետախուզության գործակալ եմ։ Դժբախտաբար շատ քիչ բան է հայտնի Թոթովենցի բանտային կյանքից, որովհետև այն վերաբերմունքը, որ բնորոշ էր ժամանակի բանտային համակարգին հանդեպ մանավանդ մտավորականներին, հաճախ ծածկվում էր ինչ-որ խորհրդավորության շղարշով։ Բայց դժվար չէ եզրակացնել, որ Թոթովենցը կրել է այն նույն կտանքների ամբողջ ընթացքը, ինչ կրել է նրա արդեն մեզ համար հայտնի ուրեմն կտանքների ամբողջությունը, որը կրել են նրա գործընկերները՝ Չարենցը, Բակունցը, Մահարին, մյուսները։ Եվ այսպես Թոթովենցի անունից լրացվում են էջեր։ Իթիվս քաղաքական մեղադրանքների ավելացվում են գրական և այլ բնույթի հարցեր։ Թոթովենցին հարցաքննության ենթարկելով մեղադրում են ֆաշիզմի գաղափարախոսությանը հարելու մեջ, սակայն գրողը կտրականապես մերժում է, նշելով, որ երբևէ չի ունեցել ֆաշիստական հայացքներ։ Եվ նորից նույն հարցերը, այն հույսով, որ ենթարկվելով հալածանքների Թոթովենցը կտա այլ պատասխաններ, սակայն գրողը հաստատապես պնդում է, որ ահաբեկչություն կազմակերպելու վերաբերյալ երբևէ խոսակցություն չի եղել։
ինչը բնականաբար չի գոհացնում հետաքննիչներին։ Տասնամյակներ անց Վահան Թոթովենցի ցուցմունքներն ուսումնասիրող հատուկ հանձնաժողովը հետևյալ եզրակացությունը պետք է ներկայացներ։ Ստուգումներով հաստատված է, որ Թոթովենցի ինքնամեղադրական ցուցմունքները հետևանք են քննության ընթացքում նրա հանդեպ գործադրած ֆիզիկական բռնությունների։ Դա հաստատվել է նրա հետ միևնույն բանտախցում կալանավորված Գևորգյանի ցուցմունքներով։ Թոթովենցը նրան պատմել է, թե ինչպես է հետաքննիչը ծաղրել իրեն ու ծեծել։ Չդիմանալով ֆիզիկական բռնություններին, նա ստիպված է եղել խոստովանել, թե ինքն իբր լրտես է։ Թոթովենցը ձերբակալվել է անհիմն։ Մեղադրանքներին պատասխանել է Մերժումով, այն եզակի մարդկանցից մեկն է, որը նույնիսկ անմարդկային կտանքների, լլկանքների պայմաններում իրեն չի համարել իր երկրի թշնամին և չի տրվել ՎՉԿ-ի կամ պետամտանգության մարմինների այսպես սադրանքների։ Թոթովենցը Տերձորի ճանապարհին կորցնելով հարազատներին դարձավ տարագիր։ Հետագայում ենթարկվեց համայնավարների անխնաբռնություններին։ Կյանքի ամենադժվարին պահերին անգամ, երբեք չկորցնելով կենսասիրությունը, նա գրում է. «Այդ հին երկրում արևը ճչում է մրգի հատիկներով, հողը շնչում է անսպառ խոտով, արվակները կարկաչում են, բացվում են մեծ առավոտներ և իջնում են հրաթե վերջալույսներ, բարձրանում ու կապույտում լողում է մի արծաթյա թաս, մեջը լիքը նոր կթած կաթով. Տիեզերանում է գիշերն աստղահնչուն, ծառերը սլանում են դեպի երկինք և բոլոր ծաղիկները սարսռում են ու շշնջում. Այժմ ես կուզեի հանգչեցնել իմ հոգնած գլուխն այդ երկնքի կապույտ մարմարին և լսել այն երգը, որ հեղեղում են ծառները, արվակներն ու աստղերը»։ ,1936 թվականի դեկտեմբերի 31-ին լույս տեսած գրական թերթի տոնական համարում ահա թե ինչ է գրում Թոթովենցի դեմ Արտաշես Ոսկերչյանը, ով ժամանակի հայտնի բանսարկուներից մեկն է. Մերկացված տրոցկիստ նացիոնալիստ, հակահեղափոխական, գրական խալտուրիստ Վահան Թոթովենցը մինչև հեղափոխությունը հանդես է եկել հայ ժողովրդի ոխերիմ թշնամի դաշնակցության ջարդարար նացիոնալիստական քաղաքականության ջատագովի դերում։ Թոթովենցը եղել է խմբապետ, հայտնի շովինիստ, ջարդարար Անդրանիկ Փաշայի համհարձը և Հայաստան նացիոնալիստական թերթի խմբագիրը։ Կարծես քննիչների պատրաստած մեղադրանքները քիչ էին, գործին խառնվում են նաև ազգային գրականությունը չհանդուրժողները։ Այնուհետև Ոսկերչյանը հոդվածում շարունակում է գրել, որ Թոթովենցի ստեղծագործությունները կատարյալ տգիտության և անշնորհքության արգասիք են։ Այնուհետև Թոթովենցի զոոլոգիական նացիոնալիզմը և խորհրդային կարգերի նկատմամբ ունեցած գազանային ատելությունը վերջինս տարիներ շարունակ ստիպված վարակուրել էր կյանքը հին հռոմեական ճանապարհի վրա գրական վիժվածքում։ Նկարագրելով Թոթովենցի վնասարարական գործունեությունը գրականության ֆրոնտում, գրականության այս դահիճը շարունակում է։ Այդ քայքայիչ աշխատանքների խորացման համար բարենպաստ պայմաններ էին ստեղծված Կենտկոմի նախկին քարտուղար Դավաճան ու Երկերեսանի Խանջյանի շնորհիվ։ Նա ամեն կերպ հովանավորում էր հակահեղափոխական նացիոնալիստ Թոթովենցին։ Գրողին համարելով երես առած սրիկա, ֆաշիստ, նա գրում է, թե Թոթովենցը քարոզում է ռասայական ֆաշիստական տեսություն, թե նա դաշնակցական թափթփուկ է, խմբապետական վիժվածք, գարշելի տականք։ Այս ամենին հավելենք, որ հոդվածը վերնագրված էր դաշնակցական տականքը։ Շատ ավելի ուշ նրա մասին հիացմունքով պիտի խոսեր նաև մեծն Վիլյամ Սարոյանը, նշելով, որ իր կյանքում ինքը չի հանդիպել այնպիսի մի խառնվածքի, այնպիսի մի անխաթար հայրենասիրական էության, ինչպիսին Վահան Թոթովենցն էր։ Արդյունքում կազմվում է Թոթովենցի մեղադրական եզրակացությունը։ Դատավարությունը տևում է ընդամենը 15 րոպե։ Ակնհայտ է, որ դատական նիստի արձանագրությունը կազմվել էր նախապես։ Ըստ դրա, Թոթովենցն իրեն մեղավոր է ճանաչել և բացառությամբ լրտեսության հաստատել նախաքննության ժամանակ տված ցուցմունքները։ Վերջնական ձևակերպումով Թոթովենցը մեղադրվել է որպես հակահեղափոխական, նացիոնալիստ, աչ տրոցկիստական, տերորիստական կազմակերպության անդամ, իր գրական երկերում նացիոնալիզմի հետևորդ, ուստի և գրական վնասարար, տվյալներ է հաղորդել անգլիացի Նոր Կորտին։ Վերջին խոսքում խնդրում է բարեհոգի լինել իր հանդեպ, քանի որ նախկինում նացիոնալիստական ազդեցությունների տակ գտնվելով 2 տարի է ահակալանավորված է և կրում է իր պատիժը։ Ներողամտության խնդրանքը մնում է անարձագանք։ Դատարանը որոշում է Վահան Թոթովենցին դատապարտել գնդակահարության։ Գաղտնի տեղեկանք։
Վահան Հովանեսի Թոթովենցի գնդակահարության դատավճիռը ի կատար է ածվել Երևան քաղաքում 1938 թվականի հուլիսի 18-ին։ Դատավճիռի ի կատար ածման արձանագրությունը պահվում է ՍՍՀՄ ՆԳԺԿ-ի առաջին հատուկ բաժնի հատուկ արխիվում, հատոր 8-109։ Ընդ որում մի հուսահատեսնող եւ մի տխուր զուգադիպություն կա։ Թոթովենցը ծնվել է հուլիսի 18-ին և գնդակահարվեց հուլիսի 18-ին։ Զարմանալի մի բան է։ Շեքսպիրն էլ նույն օրն էր ծնվել և նույն օրը մահացավ։ Գրողների կյանքում այսպեսի սրանք թվում են պատահական թվեր, բայց երևի դեռ կա մի գիտություն, որը կխորանա այս ամենի մեջ և ճակատագրի դատապարտվածությունը կամ ճակատագրի հեգնանքը կամ չգիտեմ ինչը կբացահայտի։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Մենք վրայով անցնում ենք, որովհետև դեռ խորքը թափանցելու է, գործիքները կամ մտքի ընթացքը չունենք։ Հավերժի ճամփորդ Վահան Թոթովենցը իր հռոմեական ճանապարհներով ավարտում է իր կյանքի երկրային ճամփորդությունը։ 1938 թվականի սեպտեմբերի 7-ին Թոթովենցի բոլոր ստեղծագործությունները հանվում են շրջանառությունից։ Ավաղ, այդպիսին էին ժամանակները։ Վահան Թոթովենց տաղանդաշատ գրողը, կարծես, չէր էլ եղել։ Վկայություն կա, որ Թոթովենցը սպանվել է, տարվել է հեռավոր արևելք և նրա իր մահկանացուն կնքել է հեռավոր արևելքում։ Ամենայն հավանականությամբ դա աքսորի ամենադաժան տեսակն էր և հայտնի չէ նրա գերեզմանի տեղը այսօր, իսկ այն կտանքները, որոնք անմարդկայնորեն տրվել էին Վահան Թոթովենցին, այդ կտանքների մասին այսօր մարդկությունը սոսկանքով է հիշում։ Առանձնապես մեծ երևակայություն չի պահանջվում հասկանալու համար Թոթովենցի հուզաշխարը 1937-ից 1938 թվականի հուլիսի 16-ն ընկած ժամանակահատվածում, երբ հաստատվեց մեղադրական եզրակացությունը։ Սա ժամանակի դաժան դեմքը պատկերող մի ընդհանրական փաստաթուղթ է։ Մեջբերենք առանձին հատվածներ այդ փաստաթղթից։ Վերջնական նպատակ ունենալով զենքի ուժով տապալելու խորհրդային իշխանությունը և Հայաստանն անջատելու խորհրդային միությունից, այդ հակահեղափոխական, աջ տրոսկիստական, նացիոնալիստական, տերորիստական կազմակերպությունը կապված էր դաշնակների և ռամկավարների արտասահմանյան հակահեղափոխական կոմիտեներին, որոնք գործում էին արտասահմանյան հետախուզությունների ղեկավարությամբ։ Մեղադրական եզրակացության մեջ կարդում ենք նաև. Արտասահմանյան հետախուզության լրտես գործակալ է։ Ոչ տարօրինակ է, ոչ էլ անսպասելի, սակայն առավել ուշագրավ է մեղադրական եզրակացության տողատակի տեղեկանքը։ Գործում իրեղեն ապացույցներ չկան։ Կյանքի վերջին ժամերին Թոթովենցը հասցրեց գրել. 5 րոպեի դատավարությամբ դատապարտեցին մահվան։ Բացարձակապես անմեղ է։ Կեցց է այ ժողովուրդը։ Պատմում են, որ վերջին անգամ նա ցանկացել էր տեսնել իր 14-ամյա զավակին, Լևոնին։ Զնկի էր եկել տղայի առջև, գրկել էր նրա գլուխը և ինչ-որ երկար-երկար շշնջացել է ականջին։ Հետո համբուրել է, տաք, արցունքոտ, կարոտագին։ Հետո նորից շշնջացել, հետո նորից համբուրել։ Մինչև որ դժբախտ հորը և նույնքան դժբախտ որդուն ուժով բաժանել են իրարից։ Լևիկը, ինչպես նրան հայրն էր խանդաղատանքով անվանում, իր մեծ ու անգին ծնողի սրտամուտ նամակները կրծքին 1943 թվականին մեկնեց ռազմաճակատ, որտեղ էլ զոհվեց։ Սակայն Թոթովենցը ոչ մի կրակոց չի լսի և ոչինչ չի իմանա։ Դա կլինի ճակատագրով սահմանված նրա ամենամեծ երջանկությունը։ Ամբողջ կյանքը եղավ թապարունների մի վիթխարի շղթա, որի նպատակը երկրին, եզերքին իր ժողովրդին ծառայելու պայծառ ու վեհ այսպես ձգտումներ, ինչը դժբախտաբար ընդհատվեց բավականին երիտասարդ տարիքում։ 38 թվականին, երբ ընդհատվել էր արդեն 2 տարի նրա ստեղծագործական կյանքը, նրա ստեղծագործական հնարավորությունները, լրանում էր Թոթովենցի ընդամենը 49 տարին։ Արձակագրի համար մի այնպիսի ուժերի ծաղկման շրջան, որի դեպքում հայ գրականությունը, եթե չլներ այդ եղեռնը, հայ գրականությունը հարստանալու էր հաստատապես հավերժական դասական մի կերպարով, ինչպիսին Վահան Թոթովենցն էր։ Բավականին ուշագրավ է Ավետիք Իսահակյանի դեռևս 1955 թվականին տրված վկայությունը Վահան Թոթովենցի մասին։ Գրող բանաստեղծ Վահան Թոթովենցին մի երկու անգամ տեսել են Փարիզում։
Սակայն մոտիկ ծանոթություն և բարեկամություն ունեցա միայն 1926 թվին արտասահմանից Սովետական Հայաստան իմ վերադարձից հետո։ Շատ կար ժամանակի ընթացքում ես բարեկամացա նրա հետ և սիրեցի, որովհետև շատ մարդամոտ ընկերական բնավորություն ուներ։ Պարս, անկեղծ մարդ էր, սիրտը ինչպես ասում են, լեզվի վրա էր, ոչ մի խորամանկություն, ոչ մի նենգություն։ Նա տաղանդավոր գրող էր, նրա կյանքը հին հռովմեական ճանապարհի վրա հիանալի գործ է և մնայուն։ Խորունգցավ եմ զգում նրա անմոռանալի, անփոխարինելի կորուստի համար։ Ինչ վերաբերում է նրա քաղաքական հայացքներին, բոլոր անկեղծությամբ պիտի ասեմ, որ նա շատ և շատ հայրենասեր մարդ էր։ Հայ ժողովրդին, հայ կուլտուրան սիրող ու պաշտող, Սովետական Հայաստանին նվիրված, սովետների մեծ միությանը գիտակցական համակիր։ Խղճիս ձայնով ասում եմ և կրկնում, որ նա, սիրելի բարեկամ Թոթովենցը, անմեղ զոհ դարձավ չարագործ մարդկանց ձեռքում։ Ակադեմիկոս Ավետիք Իսահակյան։ Տագնապ, սարսուռ, զայրույթ, այլ բան հնարավոր չէ զգալ ընթերցելով այս օրինակ մեղադրական գործերը, և ամեն անգամ հարց է առաջանում. ով մահաբեր գնդակ արձակեց Թոթովենցի վրա, Բակունցի, մյուսների, ավելորդ և առավել ևս միամիտ հարց։ Իսեր պատմական ճշմարտության էական է նշել, որ Թոթովենցին ու նրա գրչեղբայրներին հրազենը ուղղելիս սոցիալիստական երկրի բազուկը չդողաց։ Այդ երկիրը իր սին գաղափարախոսությամբ ուղղակիորեն սպանեց նրա հոգին, հայոց իսկական գրականությունը, որն այնուամենայնիվ անխոցելի է և ցեղասպանության խորշակի, և ֆաշիզմի առաջ։ Ինչ նոր հանդիպում։